արտահերթ ընտրությունները անցկացվեցին Մոսկվայի պատվերով եւ նրա լիակատար վերահսկողության ներքո ձևավորվեցին ամբողջությամբ կրեմլահպատակ ուժերից բաղկացած ազգային ժողով։ Մոսկվան գործելով Անկարայի եւ Բաքվի հետ համաձայնաբար նպատակ ունի 2020 թվականի նոյեմբերի 9-ի եռակողմ հայտարարությունը ստորագրելու հետևանքով ապա լեգիտիմացած Հայաստանի ներկայիս իշխանություններին ընտրությունների միջոցով վերալեգիտիմացնել եւ նրանց ձեռքով ավարտին հասցնել Լավրովի պլանի ընդլայնված տարբերակի իրագործումը։ Այդ պլանի առանցքային խնդիրն է հայկական ԽՍՀ եւ ադրբեջանական ԽՍՀ միջև եղած վարչական բաժանարար գիծը ճանաչել որպես Հայաստանի Հանրապետության եւ Ադրբեջանի Հանրապետության միջպետական սահման, կնքելով սահմանազատման եւ սահմանանշման մասին պայմանագիր։ Հիբրիդային տեղեկույթահոգեբանական պատերազմի պայմաններում ցեղասպանության կրկնության եւ նախկին կեղեքիչների վերադարձի համադրված սպառնալիքի ազդեցությամբ ձևավորված ազգային ժողովում մեծամասնություն ստացած ներկայիս իշխանությունները չեն թաքցնում, որ կնքելու են այդպիսի պայմանագիր։ Նման պայմանագրի կնքումը Արցախի հարցը Մինսկի խմբի եռանախագահության ձևաչափից ռուս-թուրք-ադրբեջանական ձևաչափ տեղափոխելու եւ Հայաստանին դուրս մղելու միջոցով թաղելու է եւ դրա լուծման բոլոր հույսերն ու հեռանկարները առհասարակ խորտակելու է ցեղասպանության հետևանքները չեզոքացնելու եւ հայրենիքին վերատիրանալու հույս ու հավատով ապրող հայ ազգի իղձերն ու ապագան եւ ռեալ սպառնալիք է ստեղծելու մի քանի տասնամյակի ընթացքում հայոց պետականության ու հայրենաբնակ հայության հավաքական գոյության համար։ Ազգային ժողովրդավարական բևեռը վերահաստատում է, որ չի ընդունում անարդար ու ոչ ազատ ընտրությունների արդյունքները եւ շարունակում է ազգային ազատագրական պայքարը նպատակ ունենալով ժողովրդի համախմբմամբ եւ նրա կամքի պարտադրմամբ առաջին հերթին խափանելու Հայաստանի Հանրապետության եւ Ադրբեջանի Հանրապետության միջև սահմանազատման եւ սահմանանշման պայմանագրի կնքումը։ Ազգային ժողովրդավարական բևեռը դիմում է բոլոր քաղաքական ուժերին կոչ անելով անհապաղ կերպով հստակ դիրքորոշում արտահայտել խորհրդային վարչական բաժանարար գիծը որպես Հայաստանի Հանրապետության եւ Ադրբեջանի Հանրապետության միջպետական սահման ճանաչելու եւ այդ նպատակով նախատեսվող սահմանազատման ու սահմանանշման պայմանագիր կնքելու վերաբերյալ։ Ազգային ժողովրդավարական բևեռի խորհուրդ 29 հունիսի 2021 թվական քաղաք Երևան։ Մենք բազմիցս ասել ենք եւ հիմա վերահաստատում ենք, որ կիսագաղութային վիճակում գտնվող այնպիսի երկրներում, ինչպիսին Հայաստանն է, ընտրություններ որպես այդպիսին, այն էլ ազատ եւ թափանցիկ չեն լինում։ Լինում է քվեարկություն, որը չի արտացոլում հայ ժողովրդի ազատ կամքն ու իղձերը եւ սպասելիքները։ Սա մեկ։ Երկրորդը, կարծում եմ ոչ մեկի համար գաղտնիք չէ, որ 30 տարվա այսպես կոչված երրորդ հանրապետության համակարգի կողմից ստեղծվող եւ կյանքի փորձությամբ անցած եւ լավ մշակված մեթոդներին տիրապետող այս ընտրական համակարգը արեց իր սև գործը։ Պատահական չէ, որ այսպես կոչված հեղափոխությունից հետո պահպանվեց ինչպես այդ ընտրական համակարգը, ընտրական օրենսգիրքը կատարվելով չնչին փոփոխություններ, այնպես էլ նրա կնքահայր հանդիսացող Մուկուչյանը։ Ազգային ժողովրդավարական բևեռը կարծում է եւ վստահ է, որ հայ ժողովրդին կանգնեցնելով նոր արհավիրքների սպառնալիքի առջև, ցեղասպանության պատերազմի կրկնության առջև եւ հերթական անգամ երկընտրանքի առաջ կանգնեցնելով թուրքական յաթաղանի եւ ռուսական սապոգի, հների եւ նախկիների եւ ներկաների, սևերի եւ սպիտակների նպատակ է հետապնդվել շեղել հայ ժողովրդին իրական ընտրություն կատարելու հնարավորությունից եւ այդ վախերի հիման վրա ստիպել կատարել չարյաց փոքրագույնի ընտրությունը։ Սա է այսպես կոչված ընտրությունների տրամաբանությունը։ Ինչ վերաբերում է կոնկրետ խախտումներին եւ չարաշահումներին, ապա կարծում եմ բոլորի համար ակնհայտ է, որ Հայաստանի Հանրապետությունում
չի կարող լինել 2.5 միլիոն ընտրող այն պարագայում եւ հազիվ թե այդքան մարդ այսօր ֆիզիկապես գտնվի Հայաստանի Հանրապետությունում։ Սա մեկ։ Երկրորդը, կարծում եմ բոլորիս համար պարզ է, որ օգտագործվել է թե ադմինիստրատիվ ռեսուրսը, թե բանակի ռեսուրսը, թե տարբեր ձևի չարաշահումներ, ինչպիսիք օրինակ ընտրակաշառքներ եւ այլն, ցանկալի արդյունքը ստանալու համար։ Կարծում եմ ոչ մեկի համար գաղտնիք չէ, որ օրինակ մինչև հիմա չգիտես ինչու այս 3 տարիների ընթացքում այդպես էլ չստեղծվեց միասնական ընդհանուր էլեկտրոնային բազա քվեարկողների, որի պատճառով ցանկացած անձ ժեկի թղթով կարող է ներկայանալ տեղամաս, ասել, որ գրանցված է այդ տեղամասում հասցեներից մեկում, ավելացվել հավելյալ ցուցակում քվեարկել, հետո մի այլ ժեկի թղթով մի ժամ հետո գնալ նույն կերպ քվեարկել մեկ այլ տեղ եւ այդ փաստերը ստուգել հնարավոր չէ, որտեղ կրկնում եմ էլեկտրոնային ընդհանուր բազա չկա։ Մենք ականատես եղանք հոսանքազրկման մասսայական մի քանի քաղաքներում միաժամանակ, մենք ականատես եղանք համար 25 օրինակ քվեաթերթիկների անհայտացման զանգվածային, մենք ականատես եղանք նրան, որ տեղամասային հանձնաժողովների վերջնական զեկույցում նշված թիվը չէր համապատասխանում կոնկրետ ԱԺԲ-ի վերաբերող, չէր համապատասխանում կենտրոնական ընտրական հանձնաժողովի նշված թվերին, ասենք 33, այնտեղ նշված էր 0, 20 քանիս այնտեղ նշված էր 0 եւ այդ փաստերով մենք դիմել ենք, գիտեք, գլխավոր դատախազություն։ Եվ այլն, սրանք այն փաստերն են, որոնք ցույց է տալիս, որ ազատ ընտրություն չի եղել, եղել է ընդամենը քվեարկություն, այն էլ ժողովրդին պարտադրված վախերի եւ այսպես սպառնալիքների ներքո սևերի սպիտակների, նախկինների, ներկաների եւ նոր պատերազմի, նոր ցեղասպանության։ Սա նշանակում է մեկ բան, որ այնինչ մենք ասում էինք, կատարվեց, Կրեմլի պարտադրանքով նշանակվեց արտահերթ ընտրությունների օպերացիան, որը որ նպատակ ուներ կասեցնել ազգային զարթոնքը, որը սկսվում էր ազգային ժողովրդավարական բևեռի ջանքերի շնորհիվ մարտի 16-ի հանրահավաքից հետո վերարտադրել այս համակարգը, այս իշխանություններին եւ ստեղծել լրիվ կրեմլահպատակ խորհրդարան, որտեղ ներկայացված է թե մուրճը, թե մանգաղը եւ թե աստղը, եւ որը որ հլու հնազանդ պիտի շարունակի կատարել Լավրովի ծրագրի հաջորդ մասը, այն է Մեղրու միջանցք, սահմանների սահմանազատում, ստորագրություն, հետո պարլամենտի կողմից ռատիֆիկացիա եւ այլն։ Ազգային ժողովրդավարական բևեռը հայտարարում է, որ շարունակելու է ազգային ազատագրական պայքարը, որը մենք կոչել ենք քաղաքական սարտարապատ, եւ նպատակ է դնելու իր առջև նախ կանխելու այս ազգադավ գործընթացը, այսպես կոչված սահմանազատման, խորհրդային սահմանների ճանաչման եւ ի վերջո երկրում հաստատելու ազգային ժողովրդավարական պետություն։ Ես հիմա կցանկանայի դիմել մեր ժողովրդին, բայց ես հիմա չեմ դիմում այն մարդկանց, ովքեր գիտակցաբար են քվեարկել Նիկոլ Փաշինյանի օգտին եւ նույնիսկ ասում են, որ պատրաստ են լվանալ նրա ոտքերը եւ խմել ջուրը, ես սա իմ բառերը չեմ, ես ցիտում եմ այդ մարդկանց, ես չեմ դիմում այն մարդկանց, ովքեր գիտակցաբար են քվեարկել Ռոբերտ Քոչարյանին, կարծելով, որ նա Հայաստանի միակ տղամարդն է, ցավոք սրտի այդպիսի մարդիկ եւս կան, ես չեմ դիմում այն մարդկանց, ովքեր գիտակցաբար են քվեարկել Վանեցյանի եւ Սերժիկի օգտին, կարծելով, որ նրանք միակ պատիվ ունեցող մարդիկ են այս երկրում, ցավոք սրտի նման մարդիկ կան, ես դիմում եմ ազգային ժողովրդավարական բևեռի գաղափարները կիսող, մեզ ձայն տված 20,000
առնվազն մարդկանց։ Ես դիմում եմ այն մարդկանց, ովքեր որ քվեարկել են Նիկոլ Փաշինյանին միայն այն պատճառով, որ չեն ցանկացել Ռոբերտ Քոչարյանի վերադարձը, չտեսնելով այլընտրանքը ցավոք սրտի։ Ես դիմում եմ այն մարդկանց, ովքեր քվեարկել են Ռոբերտ Քոչարյանին կամ Սերժ Սարգսյանին, որովհետև այնքան հիասթափված են եղել Նիկոլ Փաշինյանից, որ գնացել են այդ քալնի կրկին չտեսնելով այլընտրանքը, եւ վերջապես ես դիմում եմ այն մարդկանց, ովքեր որ ընդհանրապես չեն մասնակցել քվեարկությանը, պարզապես չցանկանալով ընտրել ոչ նախկիներին, ոչ ներկաներին եւ ցավոք սրտի չտեսնելով այլընտրանքը։ Հարգելի հայրենակիցներ, եկել է ժամը պայքարի, վճռական պայքարի, եկել է ժամը ավարտին հասցնելու քաղաքական սարդարապետը։ Մոտակա ամիսները փոթորկալից են լինելու, շատ փոթորկալից են լինելու, վճռորոշ են լինելու, դարակազմիկ են լինելու, թե Ռուսաստանի եւ թե հետխորհրդային ամբողջ տարածքի համար։ Դրա մասին են վկայում Ռուսաստանում տեղի ունեցող լրջագույն փաստերը, կոവിഡ്ի հզոր ալիքը, ինֆլյացիան, գնաճը, տրանզիտի իշխանական տրանզիտի գործընթացը, սպասվող փոթորկալից Պետդումայի ընտրությունները եւ այլն եւ այլն։ Դրա մասին են վկայում Թուրքիայի եւ Ադրբեջանի ագրեսիվ գործողությունները նույն Ռուսաստանի հանդեպ, Էրդողանի կողմից Մինիհանովի Թաթարստանի ղեկավարի ընդունումը, անկախ երկրին ղեկավարի հարիր պրոտոկոլային ձևաչափով, Յակուտիայի ղեկավարի ընդունումը Թուրքիայի դեսպանի կողմից, կարծես Էրդողանը սկսել է կատարել իր խոստումը պայթեցնելու Ռուսաստանը ներսից, բազմաթիվ անվտանգային գոտիներ ստեղծելու Թուրքիայի մղումները Ռուսաստանի շուրջ, բավական է նշել Աֆղանստանում թեժացած վիճակը, թալիբների հակահարձակումը, ՆԱՏՕ-ի զորքերի դուրսբերումից հետո, բավական է նշել Ղրիմի շուրջ այսօր տեղի ունեցող զարգացումները, բավական է նշել Բելարուսի հանդեպ խստագույն սանկցիաները, որոնք տապալման նախաշեմին են կանգնեցրել Լուկաշենկոյի ռեժիմը։ Մենք պիտի հասկանանք, որ մենք ձեզ հետ միասին մտնում ենք մի շրջան, երբ կատարվելու են դարակազմիկ, վճռական եւ որոշիչ իրադարձություններ, որի արդյունքում ամբողջ հետխորհրդային տարածքը կանգնելու է ապագաղութացման հնարավորության եւ փաստի առջեւ։ Եվ այստեղ է, որ մեր ակտիվ քայլերից, մեր նախաձեռնողական քաղաքականությունից Երևանի հրապարակներում կախված է լինելու Հայաստանի որպես ինքնիշխան սուբյեկտ հանդիսացող, Հայաստանի առաջին հանրապետության իրավահաջորդը հանդիսացող ինքնիշխան ժողովրդավարական պետության ապագան։ Այստեղ է, որ մենք մեր քայլերով պիտի վերջնականապես մերժենք այս երրորդ հանրապետություն կոչվածը, որը գահավիժում է եւ սատկում է իր համակարգով հանդերձ, այստեղ է, որ մենք պիտի մեր պարտքը կատարենք հազարավոր տղաների զոհված արյունը իմաստավորելու առումով եւ այստեղ է, որ մենք պիտի մեր պարտքը կատարենք եկող սերունդների, գալիք սերունդներին նորմալ, բարեկեցիկ, ինքնիշխան պետություն փոխանցելու առումով։